Ռասիզմը միանշանակ դատապարտելուց, այն չարիք որակելուց մեկ օր անց, երեք Միացյալ Նահանգների նախագահը կրկին պնդել է, թե անցած շաբաթավերջին Վիրջինիայում տեղի ունեցած զբախումների համար մեղավորեն երկու կողմերն էլ։ Միջադեպի ոչ բոլոր մանրամասներն են հայտնի, սակայն հստակ է, որ ուշ կիրառվել է թե աջերի, թե ձախերի կողմից, հայտարարել է Սպիտակ տան ղեկավարը պատասխանելով լրագրողների հարցերին։ Ես ուշադիր դիտել եմ Շարլոտսվիլի կադրերը, ավելի ուշադիր, քան դուք։ Մի կողմում խումբ էր, որը վատն է, սակայն մյուս կողմն էլ էր դաժանություն դրսևորում։ Որևէ մեկը չի ուզում խոսել այդ ամենի մասին, սակայն ես կասեմ ուղիղ, մյուս կողմը եկել էր առանց թույլտվության և նրանք շատ դաժան էին։ Դատապարտելով սպիտակ ազգայնականների ու նեոֆաշիստներին, Թրամփը միաժամանակ պնդել է, թե հակառակ ճամբարում ևս ոչ բոլորն էին այդ օրը խաղաղասեր, ոմանք անկարգություններ էին հրահրում և եկել էին նախապես զինված։ Այնտեղ կային ձախակողմյան հայացքներ դավանողներ, ինչպես դուք եք նշում, որ եկել էին դաժանաբար հարձակվելու մյուս խմբի վրա։ Եվ ես կարծում եմ, որ երկու կողմն էլ մեղավոր են, կասկած չունեմ դրանում, և դուք էլ պիտի կասկած չունենաք, և հաղորդեք այդ մասին, եթե ուզում եք ճշգրիտ լինել։ Բախումները պատկերող տեսանյութերում երևում է, որ երկու կողմից էլ ցուցարարները զինված են և միմյանց հարվածներ են հասցնում բեյսբոլի մականներով ու վահաններով։ Արյունալի միջադեպից հետո, որի ընթացքում մեկին զոհվել էր, 19 մարդ վիրավորվել, Դոնալդ Թրամփը խուսափել էր, ռասիստների հասցեին ուղիղ և միանշանակ քննադատությունից, պնդելով, թե բռնության համար մեղավորեն շատ կողմեր։ Դիմախոսների բուրն արձագանքից հետո այս շաբաթվա սկզբին Թրամփը խստացրել էր դիրքորոշումը և դատապարտել սպիտակ ազգայնականներին։ Ռասիզմը չարիք է, և նրանք, ովքեր հանուն այդ գաղափարախոսության անկարգություններ են հրավիրում, Կուկլուքս կլանը, նեոնացիստները, սուպրեմասիստները, նողկալի մարդասպանները և հանցագործներ, նրանց համար գարշելի է այն ամենն, ինչ մենք, ամերիկացիներս, արժեք ենք համարում։ Երեք, պատասխանելով հարցին, թե որն էր դատապարտող հայտարարությունն այդչափ ուշ տարածելու պատճառը, Թրամփը պնդել է, անհրաժեշտ էր փաստերն ուսումնասիրել։ Միաժամանակ Սպիտակ տան ղեկավարը իր համերաշխությունն է հայտնել ցուցարարներին, որոնք դեմ են ամերիկյան քաղաքացիական պատերազմում կոնֆեդերացիայի բանակի գլխավոր հրամանատար գեներալ Ռոբերտ Լիի արձանը ապամոնտաժելու Շարլոտսվիլի իշխանությունների որոշմանը։ Այսօր գեներալ Լին վաղը Ջորջ Վաշինգտոնը հարցը բարձրացրել Սպիտակ տան ղեկավարը, հիշեցնելով, որ Ամերիկայի հիմնադիր հայրերը ևս ստրկատերեր են եղել։ Ջորջ Վաշինգտոնը ստրկատեր էր։ Հիմա ինչ, նա պետք է կորցնի իր կարգավիճակը։ Արդյոք մենք պատրաստվում ենք հանել նրա արձանները։ Ինչ կասեք Թոմաս Ջեֆերսոնի մասին, համակրում եք նրան։ Շատ լավ, իսկ ինչ կասեք արդյոք, մենք պետք է նաև նրա արձանը հանենք։ Չէ՞ որ Ջեֆերսոնը նույնպես ստրկատեր էր։ Նախագահ Թրամփի վերջին հայտարարություններին հետևել է Կուկլուքս կլանի նախկին առաջնորդ սպիտակ ազգայնական Դեյվիդ Դյուկի դրական արձագանքը։ «Շնորհակալ եմ ձեզ, նախագահ Թրամփ, ճշմարտությունն ասելու ձեր անկեղծության և խիզախության համար», գրել է ռասիստական հայացքներով հայտնի գործիչը Թվիթերում։ Թրամփին դիմախոս դեմոկրատներն ու անգամ կուսակից հանրապետականներից շատերը միջդեռ շտապել են քննադատել։ Շարլոտսվիլի բռնությունը մեկ կողմից էր հրահրված սպիտակ սուպրեմասիստների, որոնք տարածում են ռասիզմ, անհանդուրժողականություն և բռնություն, սրանք են փաստերը, Թվիթերում գրել է Վիրջինիայից ընտրված սենատոր դեմոկրատ Թիմ Քեյնը։ «Մենք պետք է հստակ լինենք, սպիտակների առավելության գաղափարախոսությունը գարշելի է, այս մոլերանդությունը հակասում է այն ամենին, ինչ արժեքավոր է այս երկրի համար, այս հարցում չպետք է երկիմաստություն լինի», իր հերթին Թվիթերում գրել է Թրամփի կուսակից ներկայացուցիչների պալատի խոսնակ Փոլ Ռայանը։